Եթե դու այս պահին պայքարում ես եւ ասում. «Աստված, ես չգիտեմ, թե ինչ եմ ուզում եւ ուրախ չեմ», լսիր սա, մի անհանգստացիր ոչինչի համար։ Հովիվ, դուք պատկերացում չունեք, թե ինչի հետ գործ ունեմ։ Հիմա լսիր, սա Աստծուց է, սա նրա խոսքն է, ոչ թե իմ։ Աստված խոսում է քեզ հետ ասելով. «Մի անհանգստացիր ոչ մի բանի համար, այլ փոխարենը աղոթիր եւ ինձնից խնդրիր այն ամենը, ինչ քեզ պետք է»։ Հայրը բառացիորեն խոսում է իր զավակների հետ ասելով. «Մի անհանգստացեք ձեր կյանքում այս բոլոր բաների համար։ Փոխարենը եկեք ինձ մոտ, ես միակն եմ, ով կարող է դա շտկել, ես միակն եմ, ով կարող է ձեզ տալ այն, ինչ ձեզ հարկավոր է։ Թեև ձեր կյանքում կարող են լինել փորձություններ, բայց ես ձեզ կանցկացնեմ դրանց միջով։ Ուրեմն եկեք ինձ մոտ, աղոթեք ինձ, միշտ շնորհակալություն հայտնելով այն ամենի համար, ինչ ունեք։ Եվ քանի որ դուք պատկանում եք Քրիստոս Հիսուսին, ես սիրում եմ սա, Աստծո խաղաղությունը պահապանի պես կլինի ձեր մտքերի եւ ձեր զգացմունքների վրա»։